Առավոտի հարգելի հետևորդներ, մենք այս պահին կզրուցենք Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Պարոն Օհանյան, ինչպես գիտենք, արդեն Փաշինյանը Գերմանիա այց կատարած ժամանակ հայտարարեց, որ պատրաստ է սահմանադրական փոփոխությունները նախաձեռնել անձամբ, եթե պարզվի, որ խաղաղության պայմանագիրը չի համապատասխանում մեր գործող սահմանադրությանը։ Ըստ ձեզ, ինչու է նա պատրաստ սահմանադրությունը հարմարեցնել խաղաղության պայմանագրին եւ ոչ թե խաղաղության պայմանագիրը սահմանադրությանը։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության այսօրվա փաստացի կառավարության ղեկավարը, այդ ամենը իրականացնում է, քանի որ ինքը գտնվում է Ադրբեջանի կամ թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքի ներքո։ Մենք լսում ենք, չէ, ամենօրյա այսպես տեղեկատվության մեջ, թե ինչպես են Ադրբեջանի ղեկավարները տարբեր պահանջներ ներկայացնում Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եւ կարծում եմ, որ ինքը իր այդ հայտարարությամբ եւս մեկ անգամ եւ արտաքին աշխարհին եւ ադրբեջանցիներին ասում է, որ ես պատրաստ եմ սահմանադրություն փոխել, միայն թե խաղաղության պայմանագիրը լինի։ Մենք գիտենք, որ խաղաղության պայմանագիրը իրականում այսօր գոյություն չունի, նախաստորագրված փաստաթուղթ գոյություն ունի, որտեղ որ անտեսվում են Հայաստանի Հանրապետության շահերը, որովհետև եթե երկու հակամարտող երկրները, պետությունները գնում են խաղաղության լուծման, ապա պետք է լուծեն նաև այն բոլոր պրոբլեմները, որոնք որ կան։ Եվ տարածքների հետ կապված գիտենք, որ Ադրբեջանը այսօր նաև մխրճվել է Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս, օկուպացված պահում է այդ տարածքները։ Գիտենք, որ կան գերիներ, պատանդներ Ադրբեջանում, առավել եւս օրինական ընտրված Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն է այնտեղ, եւ այդ հարցերում ոչ մի լուծում չի տրվում։ Իրականում խաղաղություն կարող է լինել այն դեպքում, երբ որ երկու երկրները ունեն որոշակի պայմաններ, որոշակի նաև հավասարակշռություն եւ քաղաքական եւ մնացած բոլոր ոլորտներում, բայց մենք այսօր տեսնում ենք, որ Ադրբեջանի կողմից այդ հռետորաբանությունը, պահանջները չեն փոխվում։ Այդ պահանջները ունեն երևի թե իրենց մոտ երկար շարան, եւ եթե ինչ որ մի փաստաթուղթ էլ ստորագրվի, սահմանադրություն էլ փոխվի, այդ պահանջները շարունակական են լինելու Ադրբեջանի կողմից։ Իմ տեսանկյունից, տեսեք, երբ Ադրբեջանը խախտել է հակամարտության բոլոր միջազգային նորմերը, միջազգային պահանջները, Արցախի նկատմամբ ցեղասպանություն է իրականացրել, Արցախի ժողովրդի հայաթափմամբ, այսքան կարճ ժամանակահատվածում խաղաղության գնալը մի քիչ դժվար է, անհնարին է, իրատեսական չէ, որովհետև այն արտահայտում է Ադրբեջանի շահերը, Ադրբեջանի կողմից ներկայացվող պահանջները։ Ինչ վերաբերում է սահմանադրական փոփոխություններին, իրականում սահմանադրական փոփոխությունները Ադրբեջանի կողմից պարտադրված է, որովհետև սահմանադրական փոփոխությունները խորքում պետք է ունենան ոչ թե անկախության հռչակագրի հանելը սահմանադրության նախաբանից, այլ ըստ էության իրենց խորքում պետք է ունենան ավելի գլոբալ փոփոխություններ, օրինակ կառավարման համակարգի փոփոխություններ։ Եթե դրանք չկան, ապա այդ փոփոխությունները իրենց մեջ երկու վտանգ են պարունակում։ Եթե դա ընդունվի, ապա լինելու է Ադրբեջանի պարտադրանքով, եթե չընդունվի, դա առիթ է հանդիսանալու Ադրբեջանի կողմից նորից սադրանքներ կազմակերպել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Դրա համար մեր ժողովուրդը դա հասկանալով, ժողովրդի զգալի մասը դա հասկանում է, չպետք է թույլ տալ, որ հաջորդ տարի խորհրդարանական ընտրությունների հետ մեկտեղ նաև լինեն սահմանադրական փոփոխություններ։ Եվ մի ճշտող հարց էլ, նորից Գերմանիայում Փաշինյանը հայտարարել է, որ մենք կարող եմ ապացուցել, որ տարածքային պահանջներ չունենք Ադրբեջանից։ Ձեր կարծիքով նախ ինչու է ինքը պատրաստ ապացուցել դա եւ նաև միաժամանակ ապացուցելով արցախցիների իրավական կարգավիճակի մասով երաշխիքներ չի տալիս։ Տեսեք, նախ մենք պետք է ֆիքսենք, որ ադրբեջանցիները մեր տարածքում են եւ Հայաստանի Հանրապետության օրինական պահանջը պետք է լինի, որ ադրբեջանցիները դուրս գան, եւ երկրորդը, մենք նույնիսկ այս վերջին հրապարակած բանակցությունների վերաբերյալ փաստաթղթերից միայն նույնիսկ 2019 թվականի առաջարկությունները, որոնք իրենց մեջ պարունակում են Արցախի ինքնորոշում եւ փոխզիջումային տարբերակով Արցախի հարցի լուծում, որտեղ որ Արցախը պետք է անկախ լիներ բոլոր օրինական հիմքերով, եւ նույնիսկ այդտեղ նաեւ ամրագրվում էր կետ, որ Հայաստանը հանդիսանում է անվտանգության երաշխավորը։ Այդ բանակցություններից հրաժարվելը, այդ փաստաթուղթը ծալել, հենց այնպես իր տակ դնելը եւ որևիցե մի պատասխան չտալը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը նաեւ չի ներկայացնում այն պատասխանը, որ ինքը պետք է տար միջազգային հանրությանը, ԵՀԿ Մինսկի համանախագահներին, այդ 30, շուրջ 30 տարիների իրենց կողմից կատարված, այսպես չարչարկված աշխատանքի արդյունքում ինչ է լինում, խոսում է նրա մասին, որ ինքը իրականում եւ հանցագործ, եւ նաեւ դավաճանական քայլ է իրականացվել Արցախի ժողովրդի նկատմամբ։ Այսօր այդ ամենը շարունակվում է, որովհետեւ այսօրվա իշխանությունների օրակարգում չկա Արցախի ժողովրդի հետ վերադարձի պահանջը։ Մենք այսօր պետք է ֆիքսենք, քանի որ նաև երեկ Արցախի սահմանադրության օրն էր եւ առաջին հանրաքվեով Արցախը, ինչպես մնացած բոլոր Խորհրդային Միության պետությունները, օրենքի շրջանակներում ինքնորոշվել էր, պետք է ֆիքսենք հետեւյալը, որ Ադրբեջանը իր հանցագործ պահվածքով, Արցախի ժողովրդի նկատմամբ ցեղասպանություն իրականացնելով, ինքը խորացրել է հակամարտությունը եւ չի ավարտվել այդ հակամարտությունը, եւ Ադրբեջանը, նրա ռազմաքաղաքական ղեկավարությունը դրա համար պետք է պատասխան տա։ Իսկ դրանից բխում է նաև երկրորդ եւ երրորդ կետերը, որ Արցախի սուբյեկտայնությունը պետք է պահպանվի, ինստիտուտները նրա պետք է գործեն, ժողովրդի բոլոր խնդիրները լուծելու, հետ վերադարձի նաև պայմանները բանակցելու այսօր եւ նաև Հայաստանի Հանրապետության տարածքում հավաքական պահելու Արցախի ժողովրդին, որ նաև հետ վերադարձի պայմաններ լինեն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները դա մերժում են։ Գիտեք, աբսուրդ իրականություն է այսօր, որտեղ կարող են արցախցիները պահանջել իրենց իրավունքների կատարումը, պատմական իրենց հազարավոր տարիների հողին հետ վերադառնալ, եթե ոչ մայր հայրենիքում։ Մայր հայրենիքի ղեկավարությունը մերժում է իր մի մասը կազմող Արցախի ժողովրդի այդպես իրավունքների իրականացումը։ Եւ երրորդը, եթե այդ առաջինը եւ երկրորդը կան, այսինքն հակամարտությունը չի ավարտվել, Արցախի սուբյեկտայնությունը պահպանվում է, բանակցությունները գործող ձևաչափով կամ այլ ձևաչափով այլընտրանք չունեն։ Այստեղ էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն ինչ արեցին, որ Մինսկի խումբը, ԵԱՀԿ Մինսկի խումբը պարզապես վերանա եւ բանակցությունները այդտեղ իրականացնելը չափազանց դժվար է։ Այս ամենի պատասխանը մեկն է, որ պետք է ձերբազատվել այն իշխանություններից, ովքեր որ թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքի ներքո են, որովհետև եթե պարտադրանքի ներքո են, ապա նրանք կատարելու են բոլոր պահանջները, եւ ամեն ինչ անելու են ըստ էության եւ սահմանադրության փոփոխությամբ եւ նախաստորագրված այդ փաստաթուղթը, որը որ չի արտահայտում մեր շահերը, ներկայացնեն մեր հանրությանը իրենց իշխանությունը պահելու համար, որովհետեւ իրենք գիտեն, եթե իշխանությունը իրենք չկարողանան հաջորդ ընտրություններում պահեն, իրենք կանգնելու են պատասխանատվության առջեւ իրենց սխալների, իրենց հանցագործության, էլ չեմ ասում իրենց դավաճանական քայլերի համար։ Շնորհակալություն։ Առավոտի հարգելի հետևորդներ, մենք զրուցեցինք Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Այս պահին մեր ուղիղ հեռարձակում։